Բաժան, դուք հիմա շատ այսպես ակտիվ մասնակցում եք բոլոր այդ խորհրդարանական նստաշրջաններին եւ այդ պաստորեն հիմա այդ աղմկահարույց բացահայտումների մասին քննարկումներ են գնում խորհրդարանում եւ Վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանը մի շարք թվեր հրապարակեց, որոնք հետո այսպես դրանց վրա նոր փաստեր հրապարակվեցին եւ դուք ելույթ ունեցաք, քննադատեցիք եւ իրեն հենց Իշխան Զաքարյանի եւ նաեւ որոշ բաներ հասցեագրվեցին խորհրդարանի նախագահին ու նաեւ ընդհանրապես այս չարաշահումների մասին շատ հետաքրքիր ելույթներ ունեցաք եւ պարզապես մի այսպիսի հարց Ինչ ծավալի չարաշահումների մասին է խոսքը։ Ակնհայտ է, որ այս պետական գնումների այս բնագավառը ահռելի է այսպես կոռուպցիոն ռիսկերի, չէ, կոռուպցիոն հնարավորությունների դաշտ է։ Այդ դուք հիմա այս հրապարակումները լսում եք եւ հավանաբար ավելի մոտիկից գիտեք, ծանոթ եք այդ փաստաթղթերին։ Եթե այսպես մերուն կնդրին կարողանաք համառոտ ներկայացնել, էլի խոսքը ինչի մասին է, ինչ ծավալի չարաշահումների Ինչ է կատարվում։ Չարաշահումների ծավալների մասին պատկերացում կազմելու համար մարդիկ երբեմն ուղղակի պետքա դուրս նայեն իրենց պատուհանից։ Այսինքն իսկ այդտեղ որևէ գաղտնիք կա։ Գիտեք, երբ որ մենք ասում ենք շատ երկար ժամանակ ասում ենք, որ Հայաստանը թալանվում է բառեզբուն իմաստով, դա երբեմն ընկալվում էր որպես ինչ-որ ծայրահեղական բնորոշում, ասում էր, հա դե ընդդիմություն էր, բայց պետք է տենց ասեն, հա չեն ասելու ամեն ինչ նորմալ։ Բայց հիմա տեսեք ինչա տեղի ունենում։ Տեղի ունենում մի շատ հետաքրքիր գործընթաց։ Իշխանությունը, ըստ էության, շատ հետաքրքիր մարտավարություն է որդեգրել։ Ինքը բացահայտում է։ Ինքը ասում են, չի թողենք ընդդիմություն այդ ամեն ինչի մասին ասի։ Մենք կասենք Բայց ինչ են դա անում, ես իմ ելույթում դա նշեցի, երկու խնդիր են լուծում, առաջինը նրանք և 2008 թվականի և նախորդ օրինակներից տեսան, երբ որ ժխտում են ակնհայտ փաստերը, դա կաթիլ հանրության համբերության բաժակը լցվում է և ի վերջո դառնում քաղաքական դիրքորոշում, հստակ հասարակական պահանջարկ։ Նրանք հիմա այսպիսի բացահայտումներով առաջինը Այսպես ասած, ես չեմ սիրում այդ արտահայտությունը, բայց կարծես ուրիշ ավելի հարմար բան չկա, գոլորշի են բաց թողնում, այսինքն մարդը տեսնում է, որ հեռուստացույցով ինչ-որ մի պաշտոնյա խոսում է այն ամեն ինչի մասին, ինչ-որ ինքը գիտի, չէ՞։ Ասենք, ի վերջո, այդ մարդիկ Հայաստանի բոլոր պաշտոնյաները կամ կոռուպցիոներները, նրանք ուրիշ երկրում չեն ապրում, չէ՞։ Երևանում են, Հայաստանում են, չի ապրում։ Այդ մարդը ամեն օր երեկոյան տուն է գնում, տնից դուրս է գալիս, հարսանիք է գնում, շփվում է մարդկանց հետ։ Եվ նրանք տեսնում են, չէ, այդ մարդը ինչ է անում, ինչ դղյակներ է կառուցում, հա։ Այսինքն որևէ մեկ, այսինքն պետք է դրա համար շատ մեծ տեղեկատվություն է պետք ունենալ հասկանալու համար, այ այս տունը մոտավորապես ոնց է կառուցվել։ Նրանք ասում են, որ ինչ-որ մեկը նվիրատվություն է։ Հա, ես էլ ասում եմ, բոլորին էլ ինչ-որ մեկը նվիրատվություն է անում։ Բոլորին էլ ինչ-որ մեկը նվիրատվություն։ Հա, ու երկրորդ հարցը։ Ի վերջո այս process-ներով կոռուպցիայի դեմ պայքարը, այսպես տերմինով ասած, մցվում է փակուղի։ Որտեվ երբ որ ասվում է, որ գիտեք, այ երկիրում այսպիսի թալան է տեղի ունենում, ասում են ճիշտ է։ Վերահսկիչ պալատը բացահայտել է Հիմա գործերն ուղարկվել են դատախազություն։ Ով պիտի գնահատականը տա։ Երկրում ուրիշ կառույց չկա, որ իրավասու լինի գնահատելու, թե ինչ է տեղի ունեցել, չէ՞։ Ես, դուք, որևէ մեկը չի կարող կայացնել դատավճիռ, այսինչին մեղավոր ճանաչել թալանի համար եւ դատապարտել, այսինչ դրա իրավասությունը ունի իրավապահ համակարգը։ Գործերը Խորհրդարանը չի կարող, ասենք, կոնկրետ ձեր խմբակցությունը կամ անձամբ դուք կարող եք ինչ-որ մի, ասենք, այդ մեղադրանքի գծով, ասենք, գործ հարուցել կամ պահանջել։ Հենց խնդիրը տեսեք ինչ տեղի ունեցավ խորհրդարան։ Վերահսկիչ պալատը, երբ որ այս ամեն ինչը ներկայացրել էր, պարզվեց, որ ինքը բազմաթիվ դրվագներով դատախազություն իրավապահ մարմիններին չի դիմել։
Այսպես բուրըն քննարկումներ, ինչի չեք դիմել, ինչի չեք դիմել, ինչի չեք դիմել, եւ այս քննարկումները պսակվեցին մի փառապանց ճակերտավոր հաղթանակով։ Որոշվեց բոլոր նյութերն ուղարկել դատախազություն։ Իսկ չպիտի ուղարկվեր դա։ Պիտի ուղարկվեր, բայց այդ հանրային շոուի համար դա շատ կարևոր չէ, որ քննարկեցին, որոշեցին ուղարկել։ Հիմա ուղարկեցին դատախազություն, ինչ է լինելու հետո։ Հետո լինելու է քննություն։ Այո։ Ինչքան է լինելու քննություն։ Ես ես կոնկրետ իմ ելույթում էլ նշեցի մարտի 1-ի 10 սպանությունների գործը քննվում է արդեն 5 տարի։ Ընդ որում 3 հոգի զոհվել են Չերյոմուխա 7 զինատեսակից։ 3 հոգի զոհվել են Չերյոմուխա 7 զինատեսակից։ Մարտի 1-ին Չերյոմուխա 7 զինատեսակից կրակել է 5 հոգի, որոնց բոլորի անուն ազգանունները մենք գիտենք։ Գիտենք որտեղ են նրանք ապրում, որտեղ դրանց կանչել եւ հարցը։ Նրանց նույնիսկ մեղադրանք է առաջադրված եղել ժամանակին։ Բայց 5 հոգուց չեն կարողանում գտնել 3 հոգու սպանողին։ Այս նույն գործերը քննվելու են նույն տրամաբանությամբ։ Հենց դրա համար է։ Չէ՞ տեսեք մարտի 1-ի գործը, որ ես համոզված եմ ամիսներով որևէ քննչական գործ, տարիներով նույնիսկ որևէ քննչական գործողություն չի արվում։ Բայց գործը կասեցված չի, կարճված չի։ Ինչու՞։ Որ երբ որ հարց առաջանա, ասեն քննում են։ Հա, նույնն էլ օֆշորային սկանդալի հետ կապված պատմությունը։ Օֆշորային սկանդալը իդեպ։ Հիմա նույն մեթոդ շատ խելացի մեխանիզմ է աշխատում։ Դուք կարծում եք, որ սա այս ամեն ինչը իրենց հենց իմացությամբ հրապարակվեց մամուլում հետքում օրինակ։ Ես չէ, իմացության խնդիրը ուրիշ է։ Նկատի ունեմ, որ երբեմն լինում է, չէ՞ որ արտահոսք է լինում մամուլում, հենց մամուլը իր գործը պետք է անի, մամուլը պետք է հրապարակի։ Ես ուրիշ բան նկատի ունեմ։ Տեսեք, այս աղմուկը ես էլի ելույթում դա նշեցի, հիմա դուք ինչ ուզում եք ասեք։ Բերեք ցանկացած փաստարկ։ Տվեք ցանկացած ապացույց։ Տիգրան Սարգսյանը ունի անխոցելի փաստարկ, ինքը ասում է ես դիմել եմ դատախազություն։ Եվ հետո հիմա այդ Աշոտ Սուքիասյանը փաստորեն այնտեղից նամակ է գրել, որ ինքն է այդ անունները գրանցել, որ նրանք ոչ մի։ Ես գիտեք ինչ հիշեցի այդ առիթով, հիշում եք 2004 թվականին էր կարծեմ, որ Նայիրի կինոթատրոնի մոտ սափրագլուխները հարձակվեցին լրագրողների վրա։ Այո։ Եվ հետո պարզվեց, այսինքն ի սկզբանե էլ հայտնի էր, որ դրանք հայտնի օլիգարխների թիկնապահներ են, հետո բնականաբար քրեական գործ հարուցվեց, եւ նրանք գնացին ցուցմունք տվեցին, ասին ընկերուս հետ կանգնած էի, եւ այդ լրագրողը նկարում էր, ես չդիմացա եւ խլեցի ֆոտոխցիկը իրեն ձեռքից։ Այո, քրեական գործ հարուցվեց նրանց որպես տենց անձնական հողի վրա կատարված հանցագործներ դատապարտեցին պայմանական ազատազրկումների եւ դրանով ամեն ինչ ավարտվեց։ Այսինքն ընդհանրապես երբ որ ասում ենք այդ համակարգի մասին ենք խոսում, հա, այսօրվա համակարգը իշխանական, քաղաքական համակարգը ուրիշ խնդիր չունի իր առաջ դրած։ Բացի ինքը իրեն վերարտադրելը, իսկ ինչու է ինքը իրեն վերարտադրելը խնդիր դարձել, որտեվ այս իշխանությունը այնքան պատմություն ունի իր տակ, որ ինքը չի կարող թույլ տալ, որ դատախազությունը օրինակ լինի որևէ ուրիշի հսկողության տակ։ Պարոն Փաշյան, բայց ինչու չի ընդհանրենք, որ հիմա իշխանությունները որոշել են այսուհետև պայքարել կոռուպցիայի դեմ եւ որոշել են, ասենք, պատասխանատվության ենթարկել այն նախարարներին, որոնք ենթարկել նախարարներին, իդեպ նախարարներին ես չեմ բացառում։ Այո։ Ես չեմ բացառում, որ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ ես ելույթ ունեցա եւ կառավարությանը գործող համեմատեցի Իլֆի եւ Պետրովի հայտնի հերոսի հետ ֆոնդ ազգանունով։ Որի խնդիրը նստելն էր, ես չեմ բացառում, ես հենց դա նկատի ունեի, որ ես ասում եմ, որ այս կառավարությունը, տեսեք, Տիգրան Սարգսյանը ազգային ժողովում ասում է, մենք ստացել ենք ժողովրդի վստահության, ես հարց տվեցի, այս ձեր կառավարության անդամներից ով է ժողովրդի վստահության քվե ստացել։ Այս նախարարներից ոչ մեկը դրաշավի չի մասնակցել։
Նախարարներից կեսից ավելի անունները համոզված եմ Հայաստանի քաղաքացիները չգիտեն, նույնիսկ պատկերով չեն ճանաչում։ Ու նոր կազմը երևի։ Քաղաքականազերծվել է կառավարությունը նաև այդ նկատառումով։ Իրականում իշխանությունը պատկանում է օլիգարխիային։ Օլիգարխիան նշանակել է իր նախարարներին ֆունտի կարգավիճակով։ Եթե պետք կլինի, ինչի՞ չէ, մեկին էլ կդատեն։ Հիմա եկեք անընդհատ ասում են 2 տարի է ով կոռուպցիայի խոսում է, անդադ խոսում են Վազգեն Խաչիկյանի մասին։ Խաչիկյան, ես նույնիսկ ասում եմ, որ Վազգեն Խաչիկյանը հիշատակման հաճախությամբ խփել է Միմինոյի Խաչիկյանի բոլոր ռեկորդները։ Նրանց այդ օրինակն է պետք է, իսկ եկեք ինքներս մեզ հարց տանք։ Իսկ Վազգեն Խաչիկյանի կալանավորելուց հետո Հայաստանի կոռուպցիոն բուրգը որևէ կերպ դուժել է։ Ընդհակառակ այդ գործողությունները արվում են հենց դրա համար, որ տեսեք Սերժ Սարգսյանը պայքարում է կոռուպցիայի դեմ։ Եթե Սերժ Սարգսյանը ուզում է պայքարի կոռուպցիայի դեմ, կարծում եմ իր ընտանիքի անդամներից պետք է սկսի։ Իսկ ինչի պետք է սկսի։ Իր ընտանիքի անդամներից իր եղբայր հանրահայտ Ալեքսանդր Սարգսյանը ոչ մի պետական պաշտոն չի զբաղեցնում, որևէ թղթի տակ չի ստորագրել։ Դե գնացեք նրան օրենքով սահմանված կարգով ենթարկեք ինքը նախարարը, չէ՞։ Բայց կա նախարար, որը ինքը ինչ ասի կստորագրի։ Որտե ֆունդն է այդ նախարարը։ Նրա գործը ստորագրելն է։ Տեսեք ինչ տեղի ունեցավ, շատ հետաքրքիր Ափսոս ազգային ժողովում ելույթների ժամերը շատ սահմանափակ են։ Վերահսկիչ պալատի զեկույցի ամենամեծ գլուխը, ամենաչարաշահումների ոլորտը կապված է էկոնոմիկայի նախկին նախարար Տիգրան Դավթյանին հետ կապված ոլորտների հետ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, որևէ մեկը Հայաստանում լուրջ մտածում է, որ Տիգրան Դավթյանը նախարար եղած ժամանակ որևէ հարցում որոշում կայացնելու իշխանություն է ունեցել։ Եթե որևէ մեկ այդպես մտածում է, ուրեմն ինքը պատկերացում չունի Հայաստանում տիրող իրավիճակի մասին։ Եթե այդ չարաշահումներից օգտվողներ եղել են, ես համոզված եմ, օգտվողների շարքում այդ նախարարը եթե կոնկրետ անձի մասին եմ ես խոսում, որտեվ ես իրեն անձամբ չեմ ճանաչում, բայց վիզուալ, այսպես ասած շարժուձևերից եւ ամեն շատ եզրակացություն, համոզված եմ ինքը վերջին տեղերում է, եթե ոչ այդ շրջանակից դուրս։ Իսկ կոռուպցիան կրում են այն մարդիկ, ովքեր ոչ մի թուղթ չեն ստորագրում։ Հենց սրանում է այս կոռուպցիոն համակարգի ուժեղությունը։ Այդ թղթերով դուք երբեք չեք հասնի տեղ։ Եթե նույնիսկ թուղթ կգտնեք, կասեն, որ այս մենք տեղյակ չենք։ Պարոն Բաժանյան, դուք մեծ շատ անհույս վիճակ եք նկարագրում, որ ինչու ինչպես է հաղթահարելու այս հույսը իմ կարծիքով չէ, ես տեսեք, ես անհույս իրավիճակ չեմ նկարագրում, որովհետև ցանկացած խնդիր լուծելու համար նախ պետք է ճշգրիտ հասկանալ խնդիրը, նրա ծավալները։ Այսինքն որևէ խնդիր լուծման ենթակա չէ, եթե մենք չենք պատկերացնում դա ինչ խնդիր է։ Այսինքն պատկերացրեք մենք մութ սենյակում ուղղակի մեր ձեռքի բռունցքները թափահարում ենք։ Մենք պետք է հասկանանք, որտեղ է մեր խնդիրը, ինչ չափեր ունի, ինչ ծավալներ ունի, ինչով է արտահայտված։ Որպեսզի կարողանանք ընդհակառակը ես ոչ թե հուսահատ վիճակ եմ նկարագրում, ես ասացի, որ իմ խնդիրը հուսահատության դեմ պայքարելն է։ Եվ ես համոզված եմ, որ Հայաստանի քաղաքացին Հայաստանը հաղթելու է, Հայաստանը մեծ ապագա ու մեծ պոտենցիալ ունի։ Հիմա խնդիրը հետեւյալի մեջ է, որ մենք պետք է այն պոտենցիալը, որ ես համոզված եմ կա Հայաստանում, այդ պոտենցիալը պետք է շատ կոնկրետ հարց տամ ձեզ։ Ինչպես լուծել արտագաղթի խնդիրը։ Ինչ կանեիք դուք, եթե ձեզ տրվել է բյուջեն,
եւ այս հնարավորությունները եւ իշխանությունը։ Գիտեք ինչ լուծումները հենց մոլորությունն է տեղը, որ մեզ թվում է թե լուծումները բյուջեի մեջ, այսինքն փող։ Ես նկատի ունեմ նաեւ բյուջեն։ Լուծումները գաղափարախոսության մեջ են, մտքի մեջ։ Որ եւ ընդ որում ես լուծումների մասին իմ պատկերացումները փորձել եմ ձևակերպել քաղաքացիական պայմանագրի նախագծում։ Եվ ընդհանրապես որպեսզի մենք հասկանանք, թե ինչ պետք է անենք, իմ կարծիքով կարևորագույն խնդիրներից մեկը ձևակերպելն է Հայաստանի Հանրապետության գոյության նպատակի։ Ինչու գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունը եւ ինչ առաքելություն ունի ինքը որպես պետություն։ Ինչու։ Իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը, որը պատմականորեն եւ դե յուրե եւ դե ֆակտո ստեղծվել է որպես ոչ միայն հայերի, բայց առավելագույնս որպես հայկական պետություն, Հայաստանի Հանրապետության խնդիրը պետք է հստակ ձևակերպել որպես հայության, աշխարհասփյուռ հայության հայրենիք դա ձևակերպված է ֆինանսական, մարդկային, մտավոր, տնտեսական ներուժը կենտրոնացնելու տեղ։ Այսինքն Հայաստանը ինքը միջև հիմա կարծես մի տեսակ վերացական հերվից սիրելու օբյեկտի է վերածվել։ Հայաստանի պետականության առաքելությունը ինչու է սփյուռք առաջացել ու առաջանում, որովհետև պետականության կորստից է դա տեղի ունեցել։ Հիմա մենք ունենք պետություն, նշանակում է պետք է սկսվի հակառակ process-ը։ Իսկ հակառակ process-ը սկսելը այնպես չի, որ դա մի քայլով, մի գործողությամբ հնարավոր կլինի։ Ես մի անգամ անդրադարձել եմ այդ թեմային, չէ՞։ Միջոցառումը չէ, բան չի, էֆեկտիվ չի գործում։ Ես Սփյուռքի նախարարության այդ Արիտուն ծրագրի ես նախորդ տարի մի հոդված գրեցի, որը վերնագրված էր մեծ հայրենադարձություն, որը հենց այս գաղափարի մասին էր։ Եվ այնտեղ ես զուգահեռ էի տարել, որ այդ գաղափարախոսությունը արիտուն, որ ինչ են կոչանում, չէ՞, եկեք տուն, որպես եկեք տուն ամառները եկեք այստեղ ուրախացեք, զբոսնեք, քեֆ արեք, հետո էլի գնացեք։ Ամուսնացեք, աղջիկ տարեք։ Հա, հետո էլի գնացեք։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ այսօր իմ կարծիքով եւ դա համարում եմ քաղաքացիական պայմանագրի առաջիկա գործունեության կարևոր առաքելություններից մեկը, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա հայության մտավոր, ֆինանսական, տնտեսական, գիտական ներուժի կենտրոնացման տեղ։ Ու ընդ որում քաղաքական փոփոխությունների մասին երբ որ խոսում ենք, իշխանությունների զենքը պետք է օգտագործել հենց իշխանության դեմ։ Ինչ նկատի ունեմ։ Ախր այս դեպքում իշխանություն բառը ճիշտ չի օգտագործել, որովհետև իշխանությունը ես երբեմն մտածում եմ, որ մենք իշխանություն բառին արդեն այնքան նեգատիվ իմաստ ենք տվել, որ չգիտեմ ինչեր պետքա լինեն, որ իշխանությունը նեգատիվ բացասական իմաստից մաքրազերծվի։ Ապօրինի իշխանություն ասենք, հա։ Պետք է օգտագործել հենց իր դեմ։ Եվ սա շատ մեծ աշխատանք է պահանջում, ինչ նկատի ունեմ։ Օրինակ նկատի ունեմ, որ տեսեք մենք ասում ենք 700,000 մարդ Հայաստանի քաղաքացի, ու տարբեր գնահատականներով 700,000, 500,000, 800,000, 300,000, էական չի։ Որոշակի քաղաքացիներ կան, ովքեր մեր ընտրացուցակներում գրանցված են, հա, բայց Հայաստանում չեն։ Եվ փորձագիտական գնահատականների համաձայն իշխանությունը ընտրությունները հաղթում է, այսպես ասած, ճակերտավոր, հենց այդ ռեսուրսի հիմա գոյություն չունեցող քաղաքացիներին ընտրատեղամասեր տանելով։ Բայց այդ մարդիկ իրականում գոյություն ունեն, ուղղակի նրանք Հայաստանում չեն։ Հիմա խնդիրը հետևյալն է, երբ որ ձևավորվի վստահելի առաջնորդություն, կամ այդ process-ները իմ կարծիքով զուգահեռ պետք է գնան ոչ թե իրար հետևից։ Շատ հստակ ուղերձ է պետք հղել
Հայաստանի քաղաքացի հանդիսացող մարդկանց, որ սիրելի հայրենակիցներ, դուք այսպես թե այնպես առաջիկա 5 տարվա ընթացքում լինելու եք Հայաստանում։ Ուրեմն ձեր առաջիկա 5 տարիների անելիքը պլանավորեք այնպես, որ Հայաստանում լինեք խորհրդարանական եւ նախագահական ընտրությունների ժամանակ։ Եվ գնաք քվեարկելու եւ իշխանությունը կզրկվի այդ ռեսուրսից։ Նույնն էլ Հայաստանի քաղաքացի չհանդիսացող քաղաքացիներին։ Սիրելի հայրենակիցներ, դուք այսպես թե այնպես գալիս եք Հայաստան։ Եկեք այնպես, որ ընտրությունների շրջանում լինի։ Եկեք եղեք դիտորդ, օրինակ Սյունիքի մարզում, ձեր շատ ազդեցիկ տեսքով, ձեր տեսախցիկներով, ընդհանրապես ձեր ներկայությամբ։ Եվ ելի եմ ասում, բայց այսպես չի, սրա համար, բայց որպեսի այս միտքը իրականություն դառնա, շատ կարևոր մի հանգամանք կա։ Պետք է ձևավորվի վստահելի ընդդիմադիր թիմ, որ մարդիկ ներքուստ իրենք զգան, որ այս քաղաքական թիմի հետ, այս քաղաքական խմբի հետ թիմ, ընդդիմադիր, ում հետ եք հիմա այս օրերին, ասենք, քննարկում ձեր ծրագիրը, գիտեք, ֆորմալ Լևոն Զորաբյանի հետ նստում եք, օրինակ քննարկում եք, ես արդեն այդ հարցերին պատասխանեցի, չէ, հիմա կոնկրետ հարց եմ տալիս, անունով եմ հարցնում, ոչ, չեմ քննարկում, Հրանտ Բագրատյանի հետ, Հրանտ Բագրատյանի հետ, այո, երբեմն քննարկումներ ունեն, եւ չէ, ես դուք հիմա փաստորեն կներեք, դարձել եք անկախ պատգամավոր, եթե կարող եք, չնայած դուք ձեզ համարում եք ՀԱԿ խմբակցության եւ կարծում եք, որ նրանք են։ Ես ինձ համարում եմ Հայ ազգային կոնգրես խմբակցության նվիրված, բայց ձեր քվեարկությամբ, ձեր աշխատանքով, ձեր հայեցակարգով խորհրդարանում ձեր աշխատանքի ավելի շատ առանձնանում եք, այսպես ասենք, խմբակցության մեջ։ Այդ խմբակցության կոնկրետ անդամներից տարբերվում եք։ Գիտեք, ես կարծում եմ խմբակցության յուրաքանչյուր անդամ առանձնանում է իր անհատականությամբ։ Ես չեմ կարծում, թե այսպես ինչ-որ ընդհանրացումներ կարելի է անել։ Ես կարծում եմ, որ կոնգրեսի դրանք միասին են, չէ՞, խմբակցությունը։ Խնդիր չկա, բայց ես համարում եմ, որ կոնգրեսի խմբակցության յուրաքանչյուր անդամ անհատականություն է եւ այս առումով առանձնանում են ինչպես նրանք, այնպես էլ ես։